Ավելի քան 1 տարի խաղաղության պայմանագրի շուրջ բանակցող Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները երեկ կրկին միմյանց մեղադրեցին ամենածանր հանցագործությունների մեջ։ Ելույթ ունենալով ՄԱԿ-ի գլխավոր ամբիոնից Արարատ Միրզոյանը պնդեց. Ադրբեջանը գնում է պատերազմի, արհամարելով միջազգային հանրության կոչերն ու սկզբունքները։ Բառացիորեն 1 տարի առաջ հենց այս ամբիոնից Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկայացրեց Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ ագրեսիայի եւ օկուպացիայի փաստը։ Այդ ժամանակվանից իրավիճակն էլ ավելի է սրվել եւ այսօր ես ստիպված եմ ներկայացնել հերթական լայնածավալ հարձակումը։ Այս անգամ Լեռնային Ղարաբաղի բնիկ ժողովրդի դեմ, որպես միջազգային իրավունքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության կոպտագույն խախտում։ Սա ցույց է դնում Ադրբեջանի անհարգանքն ու արհամարանքը այստեղ, Նյու Յորքում հավաքված միջազգային հանրության նկատմամբ։ Ուղերձը հստակ է. Դուք կարող եք խոսել խաղաղության մասին, իսկ մենք կարող ենք գնալ պատերազմի ճանապարհով, եւ դուք չեք կարողանա որևէ բան փոխել։ You all can talk about peace and we can go to war and you will not be able to change anything. Ադրբեջանի արտգործնախարարը 20 րոպեանոց ելույթում 34 անգամ հիշատակեց Հայաստանն ու Հայաստանի իշխանություններին, բոլոր դեպքերում մեղադրանքի տոնով։ Բայրամովը կրկին պնդեց, թե բանակցություններին զուգահեռ Հայաստանը Լաչինի միջանցքով զենք-զինամթերք է տեղափոխել, մոլորեցրել միջազգային հանրությանը, թե Ղարաբաղում մարդիկ սովամահության են մատնված, չի հանել իր զորքը Արցախից ու գնացել է ռազմական սադրանքների։ In response, Azerbaijan launched local counter-terror measures. Ի պատասխան Ադրբեջանը տեղային հակահաբեկչական գործողություններ ձեռնարկեց, ապօրինի ռազմական խմբավորումները չեզոքացնելու, իր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պահպանելու եւ իր բնակիչների անվտանգությունը երաշխավորելու համար։ Այդ միջոցառումները սահմանափակ էին ու համարժեք բացառապես զինված խմբավորումների դեմ, գերճշգրիտ զինամթերքի օգտագործմամբ, մարդասիրական օրենքի լիակատար պահպանմամբ։ Հակադարձելով Բաքվի պնդումներին, թե Ղարաբաղի դեմ ռազմական հարձակման թիրախում միայն զինվորական հենակետեր են եղել, Միրզոյանը վերջին տվյալները հրապարակեց. ավելի քան 200 զոհ եւ 400 վիրավոր, այդ թվում կանայք ու երեխաներ, հարյուրավոր մարդկանց ճակատագիրը մնում է անորոշ։ Հիշեցնելով, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը վերջին ամիսներին միայն Ղարաբաղի հարցով մի քանի հրատապ նիստ է գումարել, խորհրդի անդամների մեծ ամասնությունը դատապարտել Լաչինի միջանցքի արդեն 9 ամիս ձգվող արգելափակումն ու Ադրբեջանի ռազմական գործողությունները, Միրզոյանն ընդգծեց, խոսքով ու հայտարարություններով միայն անհնար է Ալիևին կանգնեցնել, անհրաժեշտ է գործի անցնել։ The chronology of truly devastating developments in our region. Մեր տարածաշրջանում իրապես ավերիչ զարգացումների ժամանակագրությունը վկայում է, որ հիմնախնդիրները հնարավոր չէ լուծել զուտ հայտարարություններով եւ ընդհանուր կոչերով։ Հայաստանը բազմից է նախազգուշացրել միջազգային հանրությանը հստակ եւ գործնական գործողությունների անհրաժեշտության մասին, ներառյալ ՄԱԿ-ի միջգերատեսչական կարիքների գնահատման եւ փաստահավաք առաքելության Լեռնային Ղարաբաղ գործուղելու մասին։ Բայց միջազգային հանրությունը ՄԱԿ-ը վերջին 9 ամիսների 285 օրերի ընթացքում չկարողացան օգնության հասնել մարդկանց. Failed to come to the rescue of people for the last 9 months. Վերջին օրերին պաշտոնական Երևանը խոսում է նաև ՄԱԿ-ի մանդատի ներքո Ղարաբաղում խաղապահ ուժեր տեղակայելու մասին։ Առայժմ հայտնի չէ, կա նման ծրագիր եւ կամ եթե այն քննարկման դրվի, ինչպես կարձագանքի Մոսկվան, որն ամեն կերպ փորձում է սեփական խաղապահների ներկայությունը ապահովագրել։ Բաքուն իր հերթին երեք կրկին պնդեց, Ղարաբաղն իր ներքին հարցն է, որը լուծելիս միջազգային համայնքի կարիքը չունի։ Ուզում եմ կրկին վերահաստատել, որ Ադրբեջանը հաստատակամ մե վերաինտեգրել Ադրբեջանի Ղարաբաղի շրջանի հայ բնակիչներին, վերաբերելով նրանց որպես իր լիարժեք քաղաքացիների։ Ադրբեջանի սահմանադրությունը, ազգային օրենսդրությունը եւ մինչ օրս տանձնած միջազգային պարտավորությունները ամուր հիմք են ստեղծում սրա համար։ Պաշտոնական Երևանն ու Արևմուտքը միջդեռ պնդում են Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորելու համար միջազգային մեխանիզմներ են անհրաժեշտ։ Եթե այսօր ՄԱԿ-ը գործուն քայլեր չանի, Ղարաբաղի բնակչությունը կարող է ցեղասպանության ենթարկվել, եւ դա դեռ վերջը չէ, զգուշացրեց Հայաստանի արտգործնախարարը ՄԱԿ-ի ամբիոնից։ Use of force by Azerbaijan
Հաջորդ նպատակը կարող է լինել Հայաստանին ստիպողաբար արտատարածքային միջանցք պարտադրելը, միջանցք, որը կանցնի Հայաստանի տարածքով, բայց դուրս կլինի մեր վերահսկողությունից։ Սա անընդունելի է Հայաստանի համար և պետք է անընդունելի լինի միջազգային հանրության համար։ This is unacceptable for us and should be unacceptable for the international community.